8 զավակների մայր Մարիամ Օհանյանն այսօր ապրում է նրանցից 7-ի հետ Վարձակալած Կիսախարխուլ տանը։ Մեր գյուղի կռիվը սկսել է 92 թվի 9 տարեկան եմ եղել։ Նույն պատմությունն էլ մեր երեխեքը հետ այնքան ասեցինք, մեր երեխեքը ոչ չտեսնան, մեզանից դաժանորեր տեսան մեր երեխեքը։ Պատերազմից հետո Մարիամը հարազատ գյուղը, Չարեկտարը չկորցրեց, սակայն վերադառնալ այնտեղ այլևս չցանկացավ։ Երկու տուն ենք ունեցել մենք Արցախում, երկուսն էլ լրիվ թողել ենք, եղած վեշերով լրիվ։ Մարիամի ներկայիս պայմանների, 7 երեխաների խնամքի, հայրենի գյուղ չվերադառնալու պատճառների, կորցրածի եւ ամեն ինչ զրոյից սկսելու մասին մենք կխոսենք Երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում։ Ընտրածս ներքան կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչու դուք որոշեցիք չվերադառնալ այդ գյուղ պատերազմից հետո։ Մեր գյուղը հին Շահմյանի շրջաներ քեզ գյուղից, մենք այնտեղից ենք, մեր գյուղը մնացել է Թուրքի մոտ։ Այնտեղից փախել ենք եկել Ղարաբաղ, պատերազմը այնտեղ է սկսեց, եկել ենք Կալինինո, հետո որ արդեն դադարվեց, պապաս ասեց, ես թե չեմ կարա մնա։ Սա ամբողջը ձեր ընտանիքի ինքնուրույն կայացրած որոշումն է, թե ձեզ տեղափոխել են, ձեզ օգնել են այդ ամբողջը։ Չէ, մենք մեր կամքով։ Կամքով եւ կարողությամբ, թե ինչ որ մեկի օգնությամբ։ Չէ, չէ, ոչ մեկի օգնությամբ։ Կալինինո իսկ նորից տեղափոխվեցին Ղարաբաղ։ 97 թվականից այնտեղ ենք բնակվում։ Արդեն մինչև սեպտեմբերի 27-ը պատերազմը որ սկսեց, արդեն դեղից հելել ենք։ Պատերազմից հետո երբևէ այցելել եք ձեր գյուղ։ Միանգամ օկտեմբերի 5-ին տղիս 20 տարեկան լրացելա ծառայողը եղել։ Այդ ժամանակ գնացել ենք Իրան Սուտը Շնուվալենի վերցրել, գնացել նորից մեր գյուղը։ Պատերազմի ժամանակ տվեցին։ Չէ, զինադադարից հետո։ Ահա։ Գնացել ենք մեր գյուղը, հիմա մեր գյուղը մեր մոտ աներկա պահին, ուղղակի մեր տունն է գլավնի ճանապարհը Թուրքի Կալոնա վերև ներքևանում։ Շատերը ձեր գյուղում վստահ էին, որ այլևս հնարավորություն չեն ունենալու այդ տարածք վերադառնալու, նույնիսկ գտնվեցին մարդիկ, ովքեր վառում էին իրենց ունեցվածքը ընդամենը թշնամուն չհանձնելու համար։ Հիշում եք, ենթադրում եմ այդ ժամանակահատվածը։ Դե մենք սկզբից հելել են գյուղից, դրանից հետո ամուսինս դիրքերում ա եղել, ասել են, որ 5 օր ժամանակ են տվել, որ մարդիկ իրանց վեշերը հանեն, ամուսինս պոստերի, տղես առաջնագծում, ես էլ 7 երեխայի հետ ոչ մի տեղ չեմ գնացել, տղուս ծնունդին որ գնացել ենք, նորեն ժամանակ տեսել են, որ վիճակը ոնց է։ Ինչ տեսակ էր, որ գնացի։ Տները վառված, քանդած, լրիվ հողի հետ հավասարցրած, երկու տունն էլ լրիվ ավերված։ Ավերված ասվածը ինչ էր, թալանել էին, վնասել էին։ Քանդած, նա հատակից բռնած, մի հատ տունը սարքել էին բազմազավակի տուն։ Երկու ամիս դաժե չենք հասցրել, որ նորմալ մնանք, մնակ տղիս պրիսյակն ենք, տե նշե։ Լրիվ լուսամուտից բռնած, գրիշից սաղ, լրիվ ավերակ, մնակ 4 պատ է դա։ Դուք ստացել եք առաջարկ պետության կողմից վերադառնալ եւ արդյոք ձեր գյուղում կառուցապատման ծրագրերը գործում են։ Մենք առաջարկը ստացել ենք, եթե իմ փոխարեն դուք եղնեք 5 մետրի վրա Թուրքնա, 10 մետրի վրա հեռավորության ես իմ երեխեքը։ Մենք գնացեք Տաուշի մարզում, մենք ունենք ընդամենը 1 մետր հեռավորության վրա Թուրքի հետ ապրելու։ Հավելեմ, ձեզ 10 մետր հեռավորության վրա ոչ մեկ բնակարան չի տալիս։ Այսօր Արցախում բնակարանաշինությունը պարզապես ավելի շատ, ավելի ակտիվ է, քան Երևանը։ Մարդու ընտրության իրավունքը հարցը դրված չէ։ Ընտանիքը ունի 2 տուն այդ գյուղում։ Եվ երկուսն էլ չի կարողանում օգտագործի կամ ընտրել է չօգտագործել։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Այս ընտանիքում առնվազն 2-ը նույն այդ պայքարին մասնակցել են։ Քանի տարվա հետախույզ է ձեր ամուսինը։ 19 տարի։ Ժամկետային զինծառայող են եղել նաև ձեր որդին, ինչի մասին լսեցինք։ Բացի նրանից, որ կինը այս կողմում պայքար է տվել մյուսներին պահելու համար, նա հստակ ունեցել է 2-ին կորցնելու
ընտանիքից, Արմուրադյան, հորը, հենց այդ դետալն էր, որ ես ասացի, որ այս ընտանիքի օրինակը հանկարծ չմտածեք իմ խոսքերի հետ, որևիցե աղերս ունի։ Ինչի համար, որովհետև մենք այստեղ ունեցել ենք օրինակներ, որ եւ նաեւ շարունակվում է այդ օրինակները, որ ընդհանրապես մարդիկ են եղել նաեւ դասալիքներ, եղել են դեպքեր, որ հենց կրվի պատերազմի օրերին ինքս եմ այդ դասալիքների շատերին Սյունիքից տարել հետ Արցախ, եւ այդ պարագայում իմանալով, շատ քաջ իմանալով, թե ինչ է կատարվում ներքին խոհանոցում, ինքս դրա համար բարձրաձայնում եմ այն խնդիրները, որոնք ցավոք սրտի, ոչ միայն ցավ, այլև հոգեվոր, հոգեբանական մեծ վնաս են տալիս։ Ես հասկանում եմ ձեր բողբոքվածությունը, բայց նույն ձեր հարցության վրա փորձեմ ձեզ պատասխանը տալ։ Ինչու եք դուք այդ շապիկը հագցնում այս ընտանիքի վրա, ասելով, որ եկեք այս ընտանիքին, շապիկ չկա, գործում ունի։ Ես խոսում եմ իմ տպավորության մասին։ Կինը ընտրել է այն ներկան, որում ապրում է, դրա մասին այսօր առնվազն մեզ վստահելով որոշում է բարձրաձայնել։ Գյուղապետը զանգելա, որ պետք է հետ գա գյուղը, երկու ընտանիք է, դպրոց չունի, բուժկետը չկա։ Իսկ գյուղապետն ուր է այդ ընթացքում, եթե նա ձեզ առաջարկում է հետ գնալ, ինքն ուր է։ Ստեփանակեր, տա իր ընտանիքն էլ Երևանում ապրում։ Ինչու՞։ Եթե ես ամուսինս եղնեի, մեծ սիրով կետամ։ Ես հարցը հենց այնպես չնչեցրեցի։ Պարոն Խորշիդյան, պատասխանատու մարդիկ ուր են, ինչ են այս ընտանիքին առաջարկում։ Ես ձեզ չեմ դիմում, ձեզ դիմում եմ իրականում իդեմս ձեզ են մարդկանց։ Այո, ես ձեզ հետ համաձայն եմ։ Բոլորս ենք 101%։ Վստահ եմ, որ մյուսներն էլ են համաձայն, բայց առնվազն գյուղապետը պիտի օրինակ ծառայի։ Միանշանակ Միանշանակ։ Այսինքն մենք հիմա ինքնակառավարման մարմիններից, այսինքն այնտեղից սկսած, գոնե ինչ-որ մի կերպ օղակ պիտի աշխատացնենք։ Հիմա տեսեք, ձերքերն է կոտրում նստած էս կինը, զսպելով իրեն, չկարողանալով նույնիսկ արտահայտվել։ Չկարողանա որ արտահայտվել, որովհետև 3 դպրոցական երեխա կա տանը, հացի խնդիր կա տանը, սահմանին է ամուսինը։ Սահմանից նոր է վերադարձել ձեր միուս որդին ժամկետային զինծառայությունից։ Մի հատ շատ կոնկրետ հարց եմ ձեզ հետ ուզում հասկանալ։ Եթե չլինեն հարևանները, որը մեկը սնունդ կտա, մյուսը էլեկտրաէներգիայի վճարումը կանի, մյուսը մի օգնություն կբերի, ո՞նց է ապրում Տիկին Մարիամ։ Ինչով, ինչ միջոցներով։ Նպաստը մեկը ամուսնուս աշխատավարձով, աշխատավարձը 450,000 դրամ, մեծ մասը ճանապարհներին այդու։ Նպաստն է տանվարձը, կոմունալները։ 450,000 դրամ աշխատավարձը մեր պայմաններում շատ լավ աշխատավարձ է համարվում։ 8-ից 1-ը այլևս դες այդ չէ երեխաներից, նա հասցրել է իր ընտանիքը կազմել, չէ՞։ Աղջիկս է, հա։ Ահա։ Ես 7 երեխու հետ տղես էլ ուզում եմ էթա, ասում եմ թան պապայի հետ թղթերը սարքեմ, ինքն էլ էթա պայմանագրային, բայց ես չեմ համաձայնվել, իր այդ ստրեսը իր ուղեղից չի ելը։ Քնաստեղը այդ զոհված ընկերներ անունները Մեկմեկեսյանով, Փախենյանով, չեմ կարողանում համակերպվեմ այդ մտքի հետ, որ ինքը էթա այդ աշխատանքի։ Իսկ օգնություն եղե՞լ է, հոգեբանները աշխատել են կամ որևէ տեսակ մասնագետ ձեր տղայի հետ աշխատել է։ Ոչ մեկ։ Մեր քննարկման իմ կարծիքով կազուսը հենց դրանն է։ Ինձ համար, ես իմ սուբյեկտիվ մոտեցումն եմ ասում, գիտեք, գաղափարը թեկուզ լավ, առաջ տանելը ու վերածվելը բազմոցային քննադատի, ով իր այսպես տակտեղում ոդքը ոդքին նստած ուղղորդում է մարդուն, ես շատ դժվար եմ ինքս այդ կարծիքը արտահայտում, երբ որ կա այդ վտանգը, որովհետև գիտեք, մի բան է, երբ որ դու ուղղորդում ես, բայց դեպի քեզ, քո օրինակով, օգնելով, մի բան է, որ դու ուղարկում ես ինչ-որտեղ, մեկին, ով գուցե դա չի ուզում։ Հայաստանի Հանրապետությունում ի վերջո մարդն է բարձրագույն արժեքը։ Մարդը ունի տեսել է արդեն, ամեն ինչի միջով անցել է։ Երկու պատերազմ։ 9 տարեկան 1.5 տարի արդեն բնակվում ենք այս տանը, վարձով ենք մնում, ես իմ էր զալնա, ստեղ էր 3 աղջիկս են քնում, ստեղ են 2 փոքր տղես, այդ մյուս մաղճակալին է, ես ու փոքր տղես, որ ամուսինս է դիրքերից գալիս է, հատակին մատրաս են գցում, մի կերպ տեղավորվում ենք, քանի որ չի հերիքու մաթորները, սեղանը մոտեցնում ենք դիվանին, որպեսի բոլորս տեղավորվենք հաց ուտելուց։ Պատուհաններից փչում ա, որ անձրևա գալիս, ջուր ա լցվում տուն,
Ես էլ մեր Կուխնյանա, անհարմարա վաբշե, սառը ջուրն ա, միակ տակ ջուր չունենք, ջուրն էլ գալուս չեղել, երեք նոր ջուրը բացել ենք, ես էլ վերևից լրիվ անձրև եկա ժամանակ, լրիվ կաթում ա, լցվում ա տուն, հարմարություն չկա վաբշե, բոլու խոնավությունից լրիվ փթում ա, ջուրը որ հարմարություն չկա, լրիվ ջուրը թափվում ա, հնարավորություն չկա, ինչ որ կերպով սարքեն։ Քանի որ բաղնիկ չունենք օգտագործելու, երեխեքին կամ Կուխնյայում կամ Զալում փեչի մոտ թեշտ է դնում ենք, երեխեքին լողացնում։ Դուք որպես այդ երեխաների պատասխանատու ծնող կվերադառնաք, կսկսեք բարեկարգել նորից ձեր այն երկու տունը, որը ունեք այդ գյուղում։ Եթե ես սեղնեմ, ամուսինս մեծ սիրով կետամ, բայց գիտեմ, որ երեխեքս կյանքին վտանգ է սպասում։ Որ դեպքում կգնաք, նույնիսկ գիտակցելով այդ վտանգը, որ դեպքում։ Կուզեղնի, վիճակը թե կուզելի, որ լարված է լեղնի, ես չեմ նայ, որ վիճակը լարված է, իմ տունս կեղնեմ։ Մարեմ ջան, վտանգ ասելով ինչի նկատի ունեք, եթե ձեր գյուղում հիմա կառուցապատեն և ստեղծեն բոլոր ենթակառուցվածքները, դուք կվերադառնաք ձեր գյուղ։ Եթե բոլոր գյուղի բնակիչները վերադառնան։ Չէ, ձեր գյուղի բնակիչները չեն վերադառնում, դուք կոնկրետ միայն ձեր ընտանիքի համար բոլոր պայմանները ստեղծեն, կվերադառնաք։ Ընտանիքի համար ո՞նց են բոլոր պայմանները ստեղծելու, առանձին դպրոց են բացելու։ Անվտանգության որևէ երաշխիք չունի մարդը, ո՞նց վերադառնա։ Այո, ուզում եմ այդ անվտանգության երաշխիքի մասին խոսի Մարիամը, ո՞րն է այն պայմանը։ Գնա Մարտակերտում ապրեմ, թուրքի բերան, Մարտակերտը մեր գյուղը։ Մարիամ ջան, Երևանի հարուր մարդ Մարտակերտում։ Մարիամ ջան, Հայաստանը դու եթաս իրար, քո ընտանիքը վերծրու, ես իմ ընտանիքի հետ կետամ կապրեմ։ Ես իմ ընտանիքի հետ այդտեղից եմ եկել։ Մենք էլ ենք ընդեղից եկել, մեզ համար հաճելի չէ, որ իմ երկու տուն ամեն ինչով լիարժեք թողեմ կամ ստեվարդում են։ Հերուստադիտողին, մեր հավատարիմ հերուստադիտողին ու աշխարհով մեկ սփռված յուրաքանչյուր հայի, ով ունի հնարավորություն օգնելու, խնդրանքս մեկն է՝ արձագանքել և իհարկե փորձել մեզ հետ միասին իմի բերել այն աշխատանքները, որը մենք նախատեսում ու փորձում ենք շարունակական դարձնել։ Այցելեք մեր պաշտոնական կայք կամ զանգահարեք խմբագրություն։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք։ Կհանդիպենք, ցտեսություն։